Զբաղվել եմ նաև շինարարական աշխատանքներով, բանվորություն եմ արել, մատուցողն էլ է մասնագիտություն, պետք է տիրապետես, դա էլ չէ կարողանում, դա մատուցողից հետո սեղանը հավաքելու բաններ էլի իմ գործը։ Հենց որ ոչ մի տեսակի աշխատանքից պետք չի ամաչել, չաշխատելուց է պետք ամաչել։ Հայրը շատ կրթված, մի քանի բարձագույն ավարտած, 90-ականների սկզբերին բավականին լավ պաշտոն զբաղեցնող մարդ էր, բոլոր այդ իր պոտենցիալով եւ ամեն ինչով դուրս մնաց կյանքի այդ փուլից իր ազնվությունը պահելու համար, բայց նաեւ մենք հայտնվեցինք շատ բարդ ու ծանր կացության մեջ։ Ով էր հայրը եւ ինչ պաշտոն էր զբաղեցնում։ Կառավարությունում էր աշխատում, բեկումնային վատ ավարտվել այդ կարիերան, վիրատությունից արթնացել եմ իմանալով, որ վնասվել է իմ առողջ ոտը, որի համար ես չեմ գնացել։ Ինձ ասում էին ամեն դեպքում փորձի հարմարվես, որ կարող ես չքայլես։ Ես Նիկոլ Փաշինյանի հետ բավականին լավ հարաբերությունների մեջ էի, չեմ կարող ասել ընկերական, բայց հա ընկերական է դրա բնութագիրը։ Անցած իշխանությունների ժամանակ ցանկացած սոցիալական մեծ արձագանք գտած հարցի ես իմ պարտքն էի համարում մասնակցել։ Միշտ պատիժ է եղել այն արածի համար, որ մենք ես ձեռնարկել եմ։ Սովորում ես, որ կարաս լինես զսպված, հասկանաս, որ քո ճիշտի հետ չհամաձայնվելու մարդկանց մեթոդները իսկականից անմարդկային էլ կարան լինեն։ Արդյոք չի ստացվում, որ ի վերջո կարողացան լրացնել քո ձայնը։ Ստացվում է ու ոչ միայն իմը, քանի որ ես եղել եմ ոչ Facebook-յան ժամանակաշրջանը։ Ես տեսել եմ այս ոլորտը ոնց է խեղճանում, այս ոլորտը ոնց է լռում, ու այս ոլորտը ոնց է ծվարում ամեն մեկի իր անկյունում։